Մեր մտած մի քանի շաբաթվանում մրկերն են ժանացել, բանջարեղենն են ժանացել, եղանակը բարկացել է։ Եթե եղանակը դες բարենպաս լինի, անձրևները չխանգարի, կարկուտը չգա, ավելի քե ժանանա։ Մերկը կարկուտը հարվել է, ծառերը ճղերնա կոտրվել, խաղը բացարձակ չկա, մատղաշիվերն է թափել, հիմնականում մնաց հասել է խաղին։ Մեղրի ծիրանները են թանկաբույժ, բայց այս որ մեր Արարատի շրջան լինի, արդեն է ժամը։ Բայց ասում են բերքը քիչ է ընդհանուր։ Հա, քիչ է, որ ացում է։ Համեմատած հիմիկ բան գների նեժան կլինի։ Մարդերը ջարդել է իսկ դե հլը ոչ։ Դե հլը ջեր մոցնա, այսա շուտով են էլ կլնի, էտել աստված գիտի։ Ոչ լինի։ Գավիրի թե կթողի հասնում ես։